չի ակալցեմ, բանվադասյան, ես երկու հարց ունեմ։ Առաջի հարցը վերաբերվում է երա վճարների քտրին։ ը երեք սա մի խնդիր է, մշտապես, որ իդեմ մշտապես, ուրեմն, խոսվել է, հարցը բարձացվել է, ես հիմա հարց ուղղեցավեմ, դուք ինչ առանցություն եք ստացել։ Եթե եթե կարող եք հիմա թվային տեսքով ներկայացրեք, ինչ վիճակա հերավճարների հետ կապված։ Սա առաջին հարցը։ Եվ երկրորդ հարցը վերաբերվում է նաև մի քանի բոլը, որը երկար ժամանակ քննարկվում էր, չնա՞ց այդտեղ որոշակի դրական փոփոխություններ կա, բայց ուզում եմ մի քիչ ավելի հստակ խոսենք շահմանում ավելացած արժեքի, հարկի գանձման Ես չգանձման խնդրեն ոնց էք մտածում այս հարցի հետ կապված։ Շնորհակալություն, պան Զախարյան, ես կարելի ասել, որ հոยากապ ժառանգություն եմ ստացել առումով, որովհետև նախ հասկանանք, բնորոշենք ինչ ենք ասում, երբոր խոսում ենք գերավճարի մասին։ Դա նաև ավելացված արժեքի հարկի մասով դեբետն է, որովհետև մենք իրական գերավճար կարող ենք ասել, որ գործնականում չունենք մնացել է շուրջ 300 միլիոնի կարգի գումար, որը որ քրեական գործի քննության հետ է կապված եւ միայն այդ պատճառով չի վերադարձվում հարկ վճարողին, մենք չունենք բարդ հարկ վճարողներին, այսինքն հիմա ստաբիլ 60-ից 65 միլիարդի շրջանակերոմ է տատանվում ԱՀ-ի դեբետը, այսինքն ընկերությունը ներմուծում արեց, առաջացավ ավելացված արժեքի հարկ կամ ձեր ներում առездներքին շուկայից առ, առ, առաջացած ավելացված արժեքի հարկի դեբետ, եւ եթե ինքը համապատասխան կրեդիտը դվ, տվյալ հաշվի ժամանակ հատվածում չունի, ինքը դիմում է արդեն ամսական կտրվածքով, այլ ձեր երկրորդ հարցի պատասխանն է ա, կամ պատասխանը մասամբ եւ պետությունից հետստանում, այսինքն անընդհատ մենք գեներացնում ենք 63-ից 60-ից 63 65 միլիարդի շրջանակներում ԱՀ-ի դեբետ և անընդհատ վերադարձում են քարգվճարողներին, այսինքն պետությունը, այլևս սա չէ քարգվճարողներին, բացի այդ իմնացած այդ 300 միլիոնը, որը որ քննության փունում է եւ ինքը չնչին ընդամենը գումար է։ Սահմանին ավելացված արժեքի հարկը վերացնելը կարող ենք ասել, որ դե արդեն վերացրել ենք մասն, որովհետև եթե համսական կտրվածքով հարգվողը կարող է դիմել Պեկին եւ շատ արագ հետ ստանալ այդ գումարները, որոնք ինքը չի օգտագործել տվյալ հաշվետու ժամանակահատվածում, ըստ էության միամիտ է, մի իսկ ի սահմանում ընդհանրապես վերացնելը պատրաստ են քննարկել, ուղղակի ինքը մի շարք վարչարական ռիսկեր է իրենից ներկայացնում, այնպես որ մեր բարեփոխումները, որոնք եղել են, մենք վերադարձել ենք այդքան մեծ գումարներ հարգվճարողներին, ինքը բնականաբար արցյունքում վարչարական ռիսկերել է առաջացրել, բայց դրանք միշտ չափելի ու կոնկրետ էլի են եղել, այնտեղ որ ցանկացած տարբերակ պատրաստ են քնարկել։